Շանթը հասանելի է հետևյալ հարթակներում. Arm TV-ից box ձեռք բերելու, DVB T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։ Աշխարհի հայերը հաղորդաշարի հերթական հերոսը ռեստորատոր է, բայց ոչ սովորական ռեստորատոր։ Ու բանադրանում չէ, որ նա գրեթե 100 ռեստորան է հիմնել տարբեր երկրներում։ Զրուցակիցս իմ ուշադրությանը արժանացավ առաջին հերթին այն պատճառով, որ 2017 թվականին դասվել էր Ռուսաստանի ամենաազդեցիկ 150 անձանց թվին։ Ինչի շնորհիվ, կիմանաք։ Ալեքսանդր Օգանեզով, ռեստորատոր, Մոսկվայում ռեստորանային խոշորագույն ցանցերից մեկի սեփականատեր։ Ռուսաստանի ռեստորանային բիզնեսում ամենահեղինակավոր ու փորձառու մասնագետներից մեկն է համարվում։ Ալեքսանդր, երևի նկատել եք, երբ երկու հայ հայրենիքից հեռու հանդիպում են, առաջին հերթին արմատների մասին են իրար հարցնում։ Ձեր նախնիները որտեղից էին։ Ես Ջրավաբադ։ Իրովաբադից, այժմ այն Ադրբեջանում Գյանջայ են կոչում։ Դե Գանձակը հայկական հարուստ ավանդույթներ ունեցող քաղաք է եղել։ Այո, իհարկե, հայերը միշտ եղել են այնտեղ։ Ժամանակին հայերն այնտեղ իրենց լավ էին զգում։ Ինչ գիտեք ձեր նախնիների մասին, ինչով էին զբաղվում։ Սովորական մարդիկ էին, արհեստավորներ, հաշվապահներ, հետաքրքիր մասնագիտություն ունեցող մարդ ազգականներից մեջ չի եղել։ Մոսկվա տեղափոխվեցիք արդեն հայկական ջարդերից հետո։ Այո, ես եկա Մոսկվա, իսկ ծնողներս գնացին Ստավրոպոլ։ Այն ժամանակ ես 16-17 տարեկան էի։ Կրթությունը արդեն Մոսկվայում ստացաք։ Կզարմանաք, կրթություն չեմ էլ ստացել։ Այսինքն ինքնուրույն եք կրթվել։ Աշխատել եմ, դա է եղել իմ կրթությունը։ Ուզում էի համալսարան ընդունվել, բայց փող չկար, ստիպված էի ընտրել, կամ փող եմ վաստակում, որ կարողանամ ընտանիքս պահել, կամ սովորում եմ ու ընտանիքս սոված եմ մնում։ Ընտրեցի առաջինը, այն ժամանակ վայրի բիզնեսի շրջանի սկիզբն էր, այստեղից այնտեղից փորձում էի փող փախցնել։ Հետո արդեն որոշ ժամանակ անց, երբ մի քիչ փող կարողացա կուտակել, համարձակվեցի սեփական գործս հիմնել։ Առաջին ձեր հիմնած գործը որ ասպարեզում էր, ռեստորան էր։ Ոչ, գիշերային ակումբ, ընկերս ասաց, Մոսկվայում ոչ մի գիշերային ակումբ չկա, արի մենք հիմնենք։ Ու մենք հիմնեցինք Մոսկվայում առաջին գիշերային ակումբը, մենք ունեցած ամբողջ փողերը ներդրեցինք ու նաև պարտք վերցրինք։ Այդ գործը իրեն իսկապես հարթարացնում էր, դա էր պատճառը, որ սկսեցի խորանալ այդ գործում։ Մեկը մյուսի հետևից սկսեցի նորանոր գիշերային ակումբներ բացել Մոսկվայում։ Միայն 1997 թվականին սկսեցի ռեստորատորի իմ կարիերան։ Ալեքսանդր Օգանեզովը միաժամանակ մի քանի ռեստորանային ցանցերի համասեփականատեր է։ Դրանցից խոշորագույնը Չայխոնա համար 1 ուզբեկական խոհանոցի ռեստորանների ցանցն է։ Այն ավելի քան 40 ռեստորան է միավորում։ Իտալական ռեստորանների մի պիաչ է ցանցը մեր հայրենակիցը միանձնյա է տնորինում։ Դրանցից բացի նաև Մոսկվայի գուրմանների կողմից սիրված Զուպերիա Գլենուիլ, Օնեստ Խարչո, Ռեմի Չիկեն Բամբակ, Դոն Ջիլդա, Միթ ենդ Բրեդ, Կաչիշ Լես Արտիստ ու բազմաթիվ այլ ռեստորանների հիմնադիր ու համահիմնադիր է եղել։ Նրան են պատկանել նաև թանգարան, շոկոլադ, բիլիոներ, ջետ սետ մոսկովյան գիշերային ակումբները։ Մեր հայրենակցի նախաձեռնած նախագծերից մի քանիսում նա համագործակցում է ավստրալիացի շեֆ-խոհարար Գլեն Բալիսի ու խորհրդարական արվեստի գերմանացի փորձագետ Ուիլյամ Լամբերտիի հետ։ Համատեղ բիզնես ունի նաև Ռուսաստանում հայտնի ռեստորատոր Տիմուր Լանսկու հետ։ GQ համսագիրը 2017 թվականին Ալեքսանդր Օգանեզովին դասել էր Ռուսաստանի 150 ամենաազդեցիկ գործիչների շարքին։ Համսագիրը Օգանեզովին ռեստորանային հանճար էր անվանել։ Ալեքսանդր, դուք ինքներդ սիրում եք համեղ ուտել։ Իհարկե, շատ եմ սիրում, որ հայը չի սիրում համեղ բաներ ուտել։ Կար այդպիսի մի հայտնի մարզիկ, Սերգո Համբարձումյան, նա շատ էր սիրում համեղ ուտել։ Քանի որ Ստալինը իրեն շատ էր սիրում, նրան նշանակել էին ռեստորանի տնորեն, որ երբ ուզի կարողանա համեղ բաներ ուտել։ Նույնն էլ իմ դեպքում էր, մտածում էի փոխարենը մտածեմ ուր գնամ համեղ բան ուտելու համար, ավելի լավ է ինքս ռեստորան բացեմ, ոչ մի տեղ գնալու անհրաժեշտություն չի լինի։
Կարոտ էիք մնացել տատիկի պատրաստած համեղ ուտեստներին։ Տատիկս շատ համեղ բաներ էր պատրաստում, տոլման էր իր մոտ շատ լավ ստացվում, հայկական քաղցրավենիքները նույնպես, շատ էի սիրում նրա պատրաստած ճաշերը։ Նկատում եմ, որ ժամանակակից ռեստորաններում շեշտը դրվում է ոչ այդքան մատուցվող ուտեստների վրա, որքան ռեստորանի արտաքին տեսքի վրա, դրա հնչեղ անվան վրա։ Այսինքն ոչ թե բովանդակությունն է գնահատվում, այլ ձևը։ Ոչ, երևի չհամաձայնվեմ ձեզ հետ, որքան էլ շքեղ լինի ռեստորանը, որքան էլ թանկ լինի կահույքը կամ սպասքը։ Ես երկրորդ անգամ այնտեղ չեմ գնա, եթե ուտեստները համեղ չլինեն։ Այո, շքեղության շնորհիվ հնարավոր է ուշադրություն գրավել, բայց դրանով հաճախորդի երկար չես սպասի։ Ճաշի համն է գնահատականի գլխավոր չափանիշը։ Համենայն դեպս իմ ռեստորաններում այդպես է, բայց մի բանում ճիշտ եք, ռեստորանում մատուցվող ուտեստի ինքնարժեքի զգալի մասը այն առասպելն է, որ կարողանում է ստեղծել ռեստորանը, առասպելից շատ բան է կախված։ Հիշում եք, ինչի մասին են խոսում տղամարդիկ հայտնի ֆիլմի հերոսի խոսքերը։ Եթե տապակած հացի անունը դնես ոչ թե տապակած հաց, այլ ֆրանսերեն գրուտոն, այն հնարավոր կլինի վաճառել 9 եվրոյով։ Այո, ճշմարիտ է։ Դա այն է, ինչով դուք զբաղվում եք։ Դե չի ասի, մեզ համար առաջնայինը այնուամենայնիվ բովանդակությունն է, ոչ թե ձևը։ Ասածս ճշմարտություն է։ Իմ ընկերության սկզբունքը հետևյալն է. գնել միայն լավագույն մթերքը, ներգրավել միայն լավագույն խոհարարներին։ Իսկ թե ինչ կստացվի արդյունքում, արդեն հաջորդ հարցն է։ Բոլորի դուրը գալ չի հաջողվի, բայց մեզ հաջողվում է մեր գործը լավ անել, ինչը գնահատվում է։ Ձեր հիմնած առաջին ռեստորանը ինչ ոճի էր։ Այն կոչվում էր Թանգարան, ֆյուժն ոճի մեջ էր։ Խոհարարական ֆյուժն ոճ այն ժամանակ Մոսկվայում շատ մոդայիկ էր։ Դա նորություն էր, ես ընդհանրապես միշտ ձգտում եմ նորարարությունների։ Ես դա նկատել եմ։ Ես շատ եմ շրջագայում աշխարհով մեկ, շատ եմ այցելում աշխարհի հայտնի ռեստորանները։ Դա անհրաժեշտ է, որ կարողանաս նկատել խոհարարական նորաձևության զարգացող միտումները։ Ես անում եմ միշտ այն, ինչը այսպես ասած տրենդի մեջ է։ Եթե նորաձև է տնային խոհանոցը, դա եմ առաջարկելու։ Եթե ֆյուժնն է տրենդի մեջ, ուրեմն ֆյուժնն ենք անելու։ Ինչ է նշանակում ֆյուժն։ Երաժշտությունում ֆյուժնը գիտեմ, պարզվում է ռեստորատորների մոտ էլ ֆյուժն կա։ Դա ժամանակին շատ պահանջված խոհարարական ուղղություն էր, տարբեր համերի համատեղում։ Դրանք անհամատեղելի թվացող բաներն են, որոնք միասին են մատուցվում, օրինակ եփած լոլիկը պահպաղակի հետ։ Հիմա այդպիսի բաները էլ պահանջված չեն, բարեբախտաբար։ Խոհարարության ու ռեստորանային բիզնեսում ամեն ինչ ժամանակ առ ժամանակ փոփոխվում է։ Յուրաքանչյուր բան ունի իր այսպես ասած պահպանման ժամկետը։ Վաղ թե ուշ վերջը գալիս է ու անհրաժեշտ է լինում արմատապես փոխել և ճաշացանկը, և ռեստորանի ոճը, և անունը։ Կվիճեմ, Գերմանիայում եղել եմ մի պանդոկում, որում վերջին 300 տարվա ընթացքում նույն ճաշերն են մատուցում։ Այնտեղ 300 տարի բացարձակ ոչինչ չի փոխվել։ Դուք ճիշտ եք, նման բան հնարավոր է, երբ հաճախորդը ոչ թե տեղացիներն են, այլ օտարերկրյաց զբոսաշրջիկներ։ Այդպիսի բան հնարավոր է Փարիզում, Մյունխենում, Ռոմում, ու շատ են օտարերկրացի զբոսաշրջիկները, բայց ոչ Մոսկվայում։ Մենք ստիպված ենք սպասարկել հիմնականում տեղացիներին։ Այ երբ ես տարին 3 անգամ լինում եմ Լոս Անջելեսում, միշտ նույն ռեստորանն եմ հաճախում, քանի որ այն դուրս գալիս է։ Բայց եթե ես ապրեի Լոս Անջելեսում մշտապես, իհարկե ամեն օր այնտեղ չէի գնա, կհոգնեի, նոր բան կուզեի։ Պետք է ասեմ, որ իմ ռեստորանների հաճախորդների մոտ կեսը մշտական հաճախորդներ են, նրանց դուր է գալիս մեզ մոտ լինելը, բայց եթե երկար ժամանակ ոչինչ չփոխենք, նրանք կհոգնեն։ Ենթադրում եմ, աղքատ մարդիկ չեն։ Այո, աղքատ չեն, բայց ես ունեմ տարբեր նախագծեր, միջին գների ռեստորաններ էլ ունեմ։ Ալեքսանդր, դուք ծանոթ եք ազգությամբ հայ ուրիշ հայտնի ռեստորատորների հետ, որոնք հաջողության են հասել աշխարհի տարբեր երկրներում։ Մակերեսային ծանոթություն ունեմ ռեստորանային բիզնեսում հաջողությունների հասած մի քանի հայի հետ։ Ռուսաստանում, Միացյալ Նահանգներում, Եվրոպայում, տարբեր երկրներում շատ հայտնի հայ ռեստորատորներ կան։ Շնթը հասանելի է հետևյալ հերթակներում. RMTV-ից Box ձեռք բերելու, DVB-T2 ընդունիչի, Rostelecom-ի և Smart TV-ների միջոցով։ Արտերկրում ապրող հայերից շատերն են փայլուն կարիերա արել ռեստորանային բիզնեսում ու խոհարարական արվեստում։ Ահա նրանցից մի քանիսի անունները. Ջեֆրի Զաքարյանը Ամերիկայի խոհարարական աշխարհում ամենահեղինակավոր դեմքերից մեկն է։ Նրա ղեկավարած ցանցի ռեստորանները գործում են լյուքս դասի հյուրանոցներում ու հայտնի են աշխարհով մեկ։
Ժամանակին նրա հետ պայմանագիր էր կնքել ԱՄՆ ներկայիս նախագահը։ Պայմանավորվել էին Trump Tower համալիրներում ռեստորաններ բացելու մասին։ Ամերիկահայ հայտնի շեֆ խոհարար ու ռեստորատոր Քերի Նահապետյանը եվրոպական ռեստորանների ցանցի սեփականատեր է։ Նրա հիմնած Նահա ռեստորանը 7 անգամ արժանացել է Միշլենի աստղի, որը խոհարարական արվեստի յուրահատուկ Օսկար է համարվում։ Իսկ Նահապետյանի Brindle ռեստորանը Chicago Tribune թերթը դասել էր Illinois նահանգի լավագույն ռեստորանների ցանկին։ Ամերիկահայ գործարար Արսեն Ավակյանը ողջ Ամերիկայում թեյարանների խոշորագույն ցանցի ղեկավարն է։ Նա է հիմնադրել Argo-T-ի ընկերությունը, որը գործունեություն է ծավալում ԱՄՆ 16 նահանգներում, Լիբանանում, Միացյալ Արաբական Էմիրություններում, Քաթարում, Սաուդյան Արաբիայում։ Այժմ ցանցը աշխարհով մեկ գործող ավելի քան 6 տասնյակ թեյարան է ներառում։ Բերութահայ ռեստորատոր խոհարարական տեսաբան Ալին Կամակյանը մերձավոր արևելքի երկրներում հայտնի Մայրիկ հայկական ռեստորանների ցանցի սեփականատերն է ու ղեկավարը։ Ցանցի ռեստորանները գործում են Լիբանանում, Միացյալ Արաբական Էմիրություններում, Սաուդյան Արաբիայում, Հայաստանում։ Ալինը նաև հայկական խոհանոցի պատմության մասնագետ է, մասնագիտացված գրքերի հեղինակ։ Խավիարի արքա համարվող Արմեն Պետրոսյանը հայտնի է նաև իր շքեղ ռեստորաններով։ Դրանք գործում են Փարիզում, Նյու Յորքում ու Լոս Անջելեսում։ Միշլենի աստղերի արժանացած այդ ռեստորաններում շատ հարուստ ձկնային ճաշացանկ է։ Գայանե Բրեյովան Մոսկվայում հայտնի ռեստորատոր է ու խոհարարական քննադատ, ռեստորանների սեփական ցանցն է կառավարում, 7 ռեստորան է հիմնադրել։ Նրա ստեղծած Գայանես կոչվող հայկական ռեստորանը Մոսկվայի հայերի հանդիպումների սիրած վայրերից մեկն է։ Ուկրաինական Լվով քաղաքում է իր բիզնեսը զարգացնում մեր հայրենակից Վարդգես Արզումանյանը։ Նրա ստեղծած ցանցը այժմ 5 ռեստորան է համախմբում, դրանցից մեկը Տարոնը հայկական է։ Քանի ռեստորան եք ստեղծել ձեր կյանքի ընթացքում? Կդժվարանամ ասել, երևի 100։ 100? Շատ, շատ, հիմա գործող ռեստորանների թիվը 40-ից ավել է։ Այս պահին 40 ռեստորանների սեփականատեր եք։ Այո։ Խոսքը ցանցի մասին է, թե առանձին ռեստորանների։ Ցանց էլ ունեմ, առանձին ռեստորաններ էլ։ Ունեմ գործընկեր, որի հետ վաղուց աշխատում եմ, Տիմուր Լանսկի։ Մեր համատեղ բիզնեսը ներառում է տասնյակ ռեստորաններ, որոնք Մոսկվայից բացի գործում են նաև Պետերբուրգում, Սոչիում, Սամարայում, Ռոստովում, Կազանում, այլ քաղաքներում։ Ֆրանչայզինգի սկզբունքով են գործում։ Ոչ, մեր մոտեցումը այն է, որ մենք պետք է հանդիսանանք առնվազն համասեփականատեր։ Նկատել եմ, որ դուք անտարբեր չեք էթնիկ խոհանոցի հանդեպ։ Ես տարբեր ազգերի խոհանոցների ռեստորաններ ունեմ, ֆրանսիական, իտալական, ուզբեկական, ռուսական, իմ ճապոնականներն էլ են շատ պահանջված, փնտրում եմ լավագույնը։ Իսկ ինքներդ պատրաստել գիտեք? Ճիշտն ասած ոչ այդքան, թեև կինս ասում է, որ լավ եմ պատրաստում։ Ինչն է ավելի լավ ստացվում ձեզ մոտ? Միսը։ Հայկական խորոված կպատրաստեք, եթե պետք լինի։ Այո, իհարկե, հայրս էլ շատ լավ խորոված սարքում։ Ասացիք, ունեք ֆրանսիական, իտալական, ուզբեկական, վրացական, ճապոնական խոհանոցների ռեստորաններ։ Իսկ հայկական ռեստորան բացելու մասին չեք մտածել։ Մտածել եմ, մի օր անելու եմ դա։ Դրան պետք է լավ պատրաստվել, վաղուց եմ այդ գաղափարը քննարկում, բայց անհրաժեշտ է շուկայի պահանջարկի հետ հաշվի նստել։ Իրականում Մոսկվայում չկա հայկական խոհանոցի մեծ պահանջարկ, բայց ես միևնույն է, այդ միտքը գլխիցս չեմ հանում, պետք է գտնեմ ճիշտ մոտեցումը, բայց ես ստիպված եմ առաջարկել այն, ինչը մեծ պահանջարկ ունի։ Ցավոք, հայկական խոհանոցը չի կարող մրցել օրինակ ուզբեկականի հետ։ Ես հասկացում եմ, որ հայկական ռեստորանը կարող է շատ հաճախորդ ունենալ, բայց երբեմն շուկայի թելադրանքին հակառակարվող անսպասելի քայլերը արդարացնում են։ Երբ ես մի նոր ճապոնական ռեստորան էի բացում, բոլոր գործընկերներս ու ռեստորանային քննադատները ասում էին, որ դա անիմաստ է, քանի որ ճապոնական խոհանոցի հանդեպ հետաքրքրությունը մարում է, բայց ես ապացուցեցի, որ նույնիսկ այդ պայմաններում հնարավոր է հաճախորդներ գրավել, ուցե նույնը լինի նաև հայկական խոհանոցով ռեստորանի դեպքում։ Իսկ ձեր գնահատմամբ հայկական խոհանոցը հետաքրքիր է, այն ունի սեփական դեմքը։ Հայկական ճաշատեսակները իսկապես շատ հետաքրքիր են ու համեղ։ Հայկական խոհանոցը շատ հարուստ ավանդույթներ ունի։ Հայկական խոհանոցը հնագույններից մեկն է ողջ տարածաշրջանում։ Հնագիտական պեղումների ուսումնասիրության հիման վրա մասնագետները եկան այն եզրակացության, որ դեռ 2.5 հազարամյակ առաջ հայերը հաց թխելիս խմորիչներ էին օգտագործում։ Խոհարարության հեղինակավոր պատմաբան Ուիլյամ Պախլոպկինի համոզմամբ հայկական խոհանոցը սկսել է ձևավորվել մեր թվարկությունից առնվազն 1000 տարի առաջ,
Նա պնդում էր, որ մերձ միջերկրածովյան բազմաթիվ ազգերի կողմից ազգային համարվող օջախի ձևը կավե թոնիրը, հենց Հայաստանից է աշխարհով մեկ տարածվել։ Գիտնականը հավաստիացնում է, որ արաբական, պարսկական, թուրքական ու հունական համարվող ճաշատեսակներից շատերը հայերից են փոխառվել։ Դա վերաբերվում է մասնավորապես տոլմային ու քյուֆթային։ Միաժամանակ անժխտելի է նաև այն, որ հարևան ժողովուրդներից փոխառությունները ևս հարստացրել են հայկական խոհանոցային մշակույթը։ Արևմտահայկական ավանդական ճաշատեսակներից շատերի մեջ նկատվում է մասնավորապես արաբական ազդեցությունը։ Արևմտյան ու արևելյան Հայաստանի խոհանոցները զգալիորեն տարբերվում են, ու թեև արտերկրում հայկական համայնքներում հայ խոհարարներն ու տանտիուհիները ջանում են պահպանել ազգային բոլոր խոհարարական ավանդույթները, դրանց անհետացման վտանգը ժամանակի ընթացքում կարող է իրական դառնալ։ Ալեքսանդր, անցած տարի ձեզ դասել էին Ռուսաստանի ամենաազդեցիկ գործիչների շարքին։ Ձեր համար դա անսպասելի էր։ Ինչու՞ է ձեր ազդեցիկ լինելը դրսևորվում։ Ես ինքս չեմ հասկանում, թե ինչ նկատի ունեին, երբ որոշում էին, որ ես ազդեցիկ եմ։ Ինձ համար այդ ցանկում հայտնվելը միանգամայն անսպասելի էր, ես շատ էի զարմացել։ Այդ ցանկում ընդամենը 4 հայ կա։ Հայտնվել մի ցանկում Ռուբեն Վարդանյանի ու Սաթի Սպիվակովայի հետ պատվաբեր է։ Այո, դա շատ հաճելի է, այդպիսի մարդկանց հետ նույն ցանկում հայտնվելը ինձ համար նույնիսկ ավելի պատվաբեր է, քան այդ մրցանակին արժանանալը։ Ինչ նոր նախագծեր կան, որ իրականացման փուլում են։ Բազմաթիվ են նախագծերը։ Հիմա ընթացքում է ևս 6 նոր ռեստորանների բացումը։ Իսկ Ռուսաստանից դուրս ծավալվելու մտադրություն չունեք։ Ունեմ, մտադիր եմ Լոնդոնում ռեստորան բացել։ Ժամանակին ես ունեցել եմ ռեստորան Լոս Անջելեսում, բայց դժվար էր այն կառավարել այդպիսի հեռավորության վրա։ Ես գիտեմ օտար երկրներում հաջողության հասած ազգությամբ հայ ռեստորատորների, որոնք համարձակվել էին ռեստորաններ բացել Երևանում։ Ես էլ եմ շատ ուզում Երևանում ռեստորան բացել, այդ ուղղությամբ շատ լուրջ եմ աշխատում։ Բանակցում եմ այդ թեմայի շուրջ կարևոր մարդկանց հետ գաղափարը, էլ ավելի ակտուալ դարձավ Հայաստանում տեղի ունեցած հեղափոխական իրադարձություններից հետո։ Ինչով այդ իրադարձությունները նպաստեցին։ Ինձ դուր է գալիս այն, ինչ տեղի է ունենում հիմա Հայաստանում։ Նոր մարդիկ են եկել, որոնք ավելի ազատ են ու առաջադեմ, լավ բան եմ կանխազգում, սպասելիքները շատ են։ Հայաստանում հաճախ եք լինում։ Հազվադեպ, շատ վաղուց եմ եղել վերջին անգամ։ Դե հասկանում եք, զբաղված մարդ եմ։ Մի ամերիկահայ ընկեր ունեմ, ով Հայաստանում հաճախ է լինում։ Նա ինձ համոզում է, ասում է, ժամանակ գտիր, միասին գնանք Հայաստան, այնտեղ հիմա ամեն ինչ փոխվել է։ Գայթակղի չէ իհարկե։ Այ երբ վերջնականապես հասունանա Երևանում ռեստորան բացելու գաղափարը, ինքս կգնամ Երևան։ Առիթ կլինի։ Բայց այդ ռեստորանը չպետք է լինի հայկական։ Հայկական ռեստորաններ Երևանում շատ կան։ Ավելի լավ է ես Երևանում ստեղծեմ մի նոր անսպասելի բան։ Դա ավելի օգտակար կլինի քաղաքի համար։ Հայկական ռեստորան ավելի լավ է Մոսկվայում բացեք։ Այո, ավելի լավ է այդպես անեմ։ Հրաշալի գաղափար է, թող ձեր այդ գաղափարները անպայման իրականանան։ Բոլորս ենք դրանում շահագրգռված։ Հաջողություն եմ ձեզ մաղթում։ Շնորհակալ եմ։ Ալեքսանդր, մեր հաղորդման բոլոր հերոսներին հատուկ նվեր եմ մատուցում։ Սա 15 տարվա արցախյան կոնյակ է, որը Մադատով ընկերությունը թողարկել է ընդամենը 42 օրինակով։ Այն կոչվում է աշխարհի հայերը։ Դուք էլ եք այդ աշխարհի հայերից մեկը։ Շնորհակալ եմ, ստիպված արփելու եմ։ Շանթը հասանելի է հետևյալ հարթակներում. Arm TV-ից box ձեռքբերելու, DVB T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։